արդեն կարմիր բերետավորները բերման են ենթարկում արո արո կարմիր բերետավորները բերման են ենթարկում խաղաղ անհնազանդության ակցիա իրականացնող քաղաքացիներին նշեն որ նրանք քայլում են մայթերի վրայով փողոց չեն փակել բայց նրանց իր հանգավորված է բերման ենթարկել Եվ Արմեն Աշոտյանը որ բերետավորները փորձում են որ մենք արևանգում են Ցենասպանության զոհերի հիշատակի մոտ ծաղիկ ինչ է սարել այսինքն քո ծաղիկը ցենասպանության Իրան է տարեք Ինչ է կարող քո ծաղիկը ծաղիկ կդրենք Արդենու եք ինձ պատասխանը ինձ պատասխանը ուրեմն ֆիզիկական ուժ միջոցով հողավարում հասը հողավոր ջան շահունակում եք ակցիան շահունակում եք ակցիան մի արա Հարյուրվածունը ջամի հարգելի հետևորդներ, տեսնում եք, թե ինչպես են բռնի կերպով Արմեն Աշոտյանի փորձում նստացնել մեքենա, վեցին անգամ ծաղիկ դնել ցեղասպանության հիշարժանի մոտ Այս պահին հրմշտում է նաև Ռազո Հրաբյանին